առ ինձ ձեռքերիդ մեջ, թող արուն կարկաչի, թող հոգի սպորտկա սերս ծարավի։ Ահա այս տողերն են հնչում Ժիրայր Աղավելյանի լուսանկարներում, ով բացի լուսանկարներ արարելուց գրում է նաև բանաստեղծություններ, ստեղծագործում դասական երաժշտության թեմատիկայով։ Ոչ վաղուց, մի երկու տարի է, որ արդեն սկսել եմ ստեղծագործել։ Ամբողջ իմաստը միտքը նա էր, որ մտավացումը, որ քանի որ ես մասնագիտությամբ ռեժիսոր եմ, և Միացյալ Նահանգներում իմ աշխատանքը չէի անում, մի որոշեցի իմ ռեժիսորական մտահղացումը վերածել ֆոտոյի միջոցով։ Մասնագիտությամբ ռեժիսոր Ժիրայր Աղավելյանը սկսել է լուսանկարների բարդ արվեստով զբաղվել ոչ վաղ անցյալում։ 21 տարի հայրենի հողից հեռու գտնվելով ապրել և ստեղծագործել է ԱՄՆ-ում, որտեղ էլ կայացել է իր առաջին աշխատանքների ցուցադրումները։ Այսօր Ժիրայր Աղավելյանի լուսանկարների ցուցահանդես վաճառքը ներկայացված է Նարեկացի արվեստի միությունում։ Աշխատել եմ փոքրիկ կտորների միջոցով, մոզաիկ միջոցով ստեղծել ընդհանուր հարմոնիկ ստեղծագործություն, որը կարևոր է հոգևոր արժեք հանդիսանալ իմ հանդիսատեսի համար։ Իմ նկարներում հիմնականում ես աշխատել եմ շարժումը դարձնել ստատիզմ և ստատիզմը վերածել նորի շարժման։ Ժիրայր Աղավելյանը իր լուսանկարներին անուններ չի փակցնում, թողնելով այն հանդիսականի դատին։ Հիմնականում կոլաժային են իմ ստեղծագործությունները։ Ես աշխատում եմ հանդիսատեսի հետ մտնել փոխհարաբերության մեջ, իմ նկարները դիտելուց հետո ես աշխատում եմ իմ նկարների միջոցով կապել մտածողության, ստեղծագործության, այսինքն իմ նկարների մեջ նկարներ կան, և ինձ համար շատ ուրախալի է, երբ որ իմ հանդիսատեսը տեսնում է և այնտեղ հայտնաբերում են ինչ-որ նոր պատկերներ, և դրա հետ մեկտեղ, այսինքն իմ հանդիսատեսը ինձ հետ միասին ստեղծագործում է։ Մանուկի պես անկեղծ ու անմիջական, պատանու պես ռոմանտիկ ու երազուն, ծերունու պես իմաստուն ու խորաթափանց, ահա այս բնութագիրն են տալիս նրա մտերիմները։ Ժիրայր Աղավելյանը մեկն է իր ստեղծած հերոսներից։ Օվսան Նամնացականյան, Աշոտ Մնոյան, Սլաքեյեմ։